Սա նշանակում է, որ երկրորդ եռամսյակը մենք ամբողջությամբ կորցրել ենք, իհարկե հայտնի պատճառներով։ Երկրորդ եռամսյակին ընդհանրապես որևէ այցելություն դեպի Հայաստան ներգնաց զբոսաշրջային այցելություն չի եղել, այսինքն զրո է եղել։ Սա հաշվի առնելով, որ նորից արդեն 2013 թվականի դեռ նույնիսկ տվյալներով, որ միջինում մեկ զբոսաշրջիկը մեկ այցելության ընթացքում Հայաստանում ծախսում էր 700-800 դոլար։ 2013 թվականից բավականին ժամանակ է անցել, մեր հայկական զբոսաշրջային արդյունքը բավականին բազմազանեցվել, դիվերսիֆիկացվել է, ավելի հետաքրքիր ծառայություններ կան, հաճույքով ծախսելու տեղեր շատ կան, այնպես որ այս թիվը անպայման աճած կլինի, և եթե մեզ հաջողվի գոնե հաջորդ հետազոտությունն անենք, կտեսնենք, որ դա իրականում անպայման աճել է, ես կարծում եմ մինչև 1000 դոլարի կհասնի, բայց նորից 800 դոլարով եթե հաշվենք, այսինքն 460,000 անգամ 800 դոլար, սա ավելի քան 350 միլիոն դոլար է անում միայն ներգնաց զբոսաշրջությունից։ Սրան եթե գումարենք նաև արտագնա և ներքին զբոսաշրջության կորուստները, 150 միլիոն էլ ասենք դա գնահատենք, կստացվի, որ առնվազն մենք կես միլիարդի կորուստ ենք ունեցել միայն առաջին կիսամյակի ընթացքում զբոսաշրջության ոլորտում։ Բայց մենք տեսնում ենք, որ այդ պրոցեսը դեռ զբոսաշրջության ոլորտի ճգնաժամային պրոցեսը դեռ շարունակվում է, իհարկե ներքին զբոսաշրջությունը արդեն կարծես թե աշխուժանում է և դա լավ է, և այդպես էլ եղել է քաղաքականությունը և նաև բոլորի ընկալումը և նաև համագործակցությունը այդ ուղղությամբ, որ զբոսաշրջության վերականգնումը սկսենք ներքին զբոսաշրջությունից, որ դա անհրաժեշտություն է և նաև շատ լավ հնարավորություն ներքին զբոսաշրջությունն ավելի խթանելու, ավելի զարգացնելու, նաև մեզ համար, հանրության համար, մեր երկիրը ավելի լավ բացահայտելու, ավելի լավ ավելի մոտիկից շփվելու մեր ժառանգության հետ։ Այնուամենայնիվ դեռևս թեև աշխուժացում կա, հատկապես այս ամառվա հանգստի սեզոնին, հուլիս-օգոստոս, մենք եթե համեմատվենք նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ, ապա մենք դեռ չենք էլ հասել նախորդ տարվա նույն ժամանակահատվածին։ Մեր այս աճը, աշխուժությունը համեմատած, ասենք 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս առաջվա հետ, համեմատած ապրիլ ամսվա հետ, երբ որ զրո էր, մարդ, երբ որ կարանտին էր և ընդհանրապես ոչ մի շարժ չկար, նույնիսկ ներքին զբոսաշրջության ոլորտում։ Բայց օրինակ եթե առաջի կիսամյակը համեմատենք նախորդ տարվա առաջի կիսամյակի հետ, ես կարծում եմ դեռ կեսին էլ հասած չենք լինի նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշին, ներքին զբոսաշրջության մասին է խոսքը։ Տվյալները, իհարկե, ես սա փորձագիտական, այսպես գնահատականներով եմ ասում, կարծում եմ այս ամսվա վերջ, մյուս ամսվա սկիզբ կլինի պաշտոնական վիճագրական տվյալները ներքին զբոսաշրջության առումով, և մենք արդեն հստակ իրավիճակը կպատկերացնենք։ Այնուամենայնիվ, բայց սեպտեմբեր, հուլիս-օգոստոս ամիսները իհարկե ավելի աշխուժ կլինի, բայց կարծում եմ էլի նախորդ տարվա ցուցանիշին դժվար թե հասնենք։ Իսկ հիմա տեսեք, հուլիս-օգոստոս ամիսները մենք նույնպես կարող ենք համարել միջազգային զբոսաշրջության համար նույնպես կորած, չէ, հիմա էլ դեռ միջազգային զբոսաշրջությունը դեռ չկա, չվերթները ամենայն դեպս կանոնավոր ուղևորափոխադրումները վերականգնված չեն, պարետի կառավարության որոշմամբ բոլորովին վերջերս, երբ արտակարգ դրությունը երկարաձգվեց, բայց միաժամանակ նաև տեղի ունեցան սահմանափակումների թուլացումներ, ինչը լավ քայլ էր իհարկե, այստեղ նաև արգելքը հանվեց, չէ, օտարերկրացիների Հայաստան մուտքի արգելքը օդային ճանապարհով հանվեց, այնուամենայնիվ դա դեռ կարելի ասել առաջին քայլն էր և դեռ հնարավորություն չի տալիս ամենայն դեպս ներգնաց զբոսաշրջության համար, միջազգային զբոսաշրջության համար լիարժեք, որպեսի դեռևս դա մեկնարկի սկսի, դրան հիմա կհանրադառնանք, թե ինչ խնդիրներ էստեղ ունենք։ Այնուամենայնիվ, մենք կարող ենք համարել ըստ էության հուլիս-օգոստոս ամիսները
միջազգային զբոսաշրջության համար կորած։ Սա նշանակում է, էլի նորից եթե համեմատվենք նախորդ տարիների թվերի հետ, անցած տարի 2019 թվականին ներգնա զբոսաշրջային այցելությունների թիվը առաջին 9 ամիսների ընթացքում, հունվար-սեպտեմբեր ամիսներին կազմել է 1,459,000, մի փոքր ավելի։ Դա նշանակում է, որ երրորդ եռամսյակը եղել է մոտավորապես 690,000-ի մոտ, երրորդ եռամսյակը։ Երրորդ եռամսյակի երկու ամիսը, եթե հավասարաչափ օրինակ այսպես պայմանական բացենք, 460,000, մենք հաշվենք, դիտենք, ասենք 400,000, որտեղ սեպտեմբերը առավել ակտիվ է, այսինքն հուլիս-օգոստոսին մի փոքր ավելի քիչ հաշվենք, հա։ Ստացվում է առ, այսինքն մինչև օգոստոս, հա, հունվարից մինչև օգոստոս ամիս ներառյալ, միայն ներգնաց զբոսաշրջության առումով մեր կորուստը նախորդ, այսինքն 460,000 գումարած 400,000, դա մոտ 860,000 ներգնաց զբոսաշրջային այցելություն մենք ըստ էության կորցնում ենք, իսկ դա արդեն մոտենում է մոտ 700 միլիոն դոլարին, չէ՞։ Այսինքն այդքան կորուստ մենք հունվար օգոստոս ամիսներին ստացվում է, որ միայն ներգնաց զբոսաշրջությունից ունենում ենք։ Դրան իհարկե գումարած նաև արտագնաց զբոսաշրջությունը, որը միջակա ըստ էության նորից կորած կարելի է համարել, և որից նույնպես եկամուտներ կան, որից նույնպես նաև բյուջե եկամուտներ կան, այս կորուստները կարող ենք հասկանալ և գնահատել։ Բացի գումարային գնահատականից, բացի քանակական, հա, այս գնահատականներից, իհարկե բոլորիս համար ակնհայտ է, և կարծում եմ և հանրային ընկալում կա, և կառավարության կողմից ընկալում կա, որ ոլորտում իրավիճակը լավագույնը չէ, որ կորոնավիրուսի բացասական հետևանքներ ուղղակիորեն իր վրա և առավելապես հիմնականում իր վրա կրել է զբոսաշրջության ոլորտը, իհարկե նորից հայտնի պատճառներով։ Այստեղ արդեն ոլորտի շատ տնտեսավարողներ մինչև կորոնավիրուս ներդրումներ էին կատարել, վարկային միջոցներ ներգրավել, նրանք մինչև կորոնավիրուս եղել են բանկերի համար այսպես ամենացանկալի վարկառումներից, որտեղ ոլորտը ծաղկուն ոլորտ, այդ գործարարները, տնտեսավարողները, լավ տնտեսավարողներ խոստումնալից շատ վարկունակ, որոնց բանկերը մեծ աճիքով վարկեր տրամադրել են, իհարկե չկանխատեսելով, որ այսպիսի պայմանում ենք հայտնվելու, և էականորեն հանգամանքները փոխվելու են, և այս վարկառու զբոսաշրջան ոլորտի վարկառու տնտեսավարողները հայտնվելու են այն պայմաններում, որ ընդհանրապես չեն ունենալու որևէ եկամուտ, իսկ դա այդպես է, բայց ունենալու են պարտավորություններ և արկային, և վարկային, գործող հենց այդ վարկային պարտավորությունները, և իհարկե իրենց գործունեությունը պահպանելու, իրենց բիզնեսը պահպանելու, աշխատատեղերը պահպանելու անհրաժեշտություն, հրամայական, որտեղ դա շատ կարևոր է։ Այս առումով, օրինակ, տրանսպորտային ընկերությունները, զբոսաշրջային տրանսպորտային ընկերությունները, վարկային միջոցներ ներգրավելով, նրանք թարմացրել են մեր պարկը, մեր են մուծել բարձրակարգ ավտոբուսներ, զբոսաշրջային ավտոբուսներ, շատ կարևոր ներդրում են այլ մեր և իրենց բիզնեսում, և մեր տնտեսության մեջ։ Այսօր չունեն որևէ եկամուտ, և ունեն այդ վարկային պարտավորությունները, և այսօր արդեն կանգնած են սնանկացման իրական վտանգի առաջ։ Այլ և հյուրանոցային, և հանրային սննդի ծառայություն մատուցողներ, նույնպես վարկային միջոցներ ներգրավելով, ներդրումներ են կատարել այդ ենթակառուցվածքներում, և նաև ծառայությունների մատուցումը, ծառայությունների որակի բարձրացման առումով, ենթակառուցվածքների զարգացման առումով նույն իրավիճակում են։ Այստեղ հատկապես ուզում եմ առանձնացնել զբոսաշրջային տներին, որոնք նույնպես հյուրանոցային տնտեսության օբյեկտներ են, որոնք գտնվում են հանրապետության մարզերում, գյուղական բնակավայրերում, զբոսաշրջային տները են, որտեղ որ հենց գյուղացիները, գյուղաբնակները իրենց տներում են մատուցում այդ ծառայությունները, և իրենց տներն են գրավադրել
հա, եւ վարկային միջոցներ ներգրավելով այդ ենթակառուցվածներն են նաեւ զարգացրել։ Նրանքպես այս վտանգի առաջ են սնանկացնում։ Զբոսաշրջային օպերատորներ նորից ներդրումներ կատարել, դիվերսիֆիկացրել մեր զբոսաշրջային արդյունքը, պաթետները, մասնակցել միջազգային հեղինակավոր ցուցահանդեսների, ներկայացրել իրենց պրոդուկտը եւ իհարկե նաեւ հենց Հայաստանի համաշխարհային շուկայում։ Նույնպես այս իրավիճակում։ Խոսքով այստեղ, եթե մենք չկարողանանք այս խնդիրը լուծել, որտեղ մարդիկ չունեն ընդհանրապես եկամուտ եւ չեն կարող, ունեն այդ վարկային պարտավորությունը եւ չեն կարող մարել, վտանգ կա, որ ունենանք սնանկացումների շարք։ Սրալուծումը որը պետք է լինի, սրալուծումը պետք է լինի առաջին հերթին իհարկե, որ բանկերը գիտակցելով արտա իրավիճակը, գիտակցելով, որ հանգամանքների էական փոփոխությունը տեղի ունեցել անկանխատեսելի պայմաններում, տրամադրեն իրական վարկային արձակուրդ ողջամիտ ժամկետով։ ողջամիտ ժամկետը մեզ համար բոլորի համար հասկանալի է, որ մինչև հաջորդ տարվա ապրիլ ամիսն է առնվազն, որտեվ նույնիսկ ամենա լավ սցենարի պայմաններում, եթե մենք արդեն կարողանանք բացվել սեպտեմբերից, նաև միջազգային զբոսաշրջությունը բացվի և սկսենք ընդունել զբոսաշրջիկներ, դա կնշանակի, որ դա դեռ մեկնարկը կտրվի, որը շատ կարևոր է, շատ լավ կլինի, բայց դեռևս բավարար եկամուտներ չեն կարողանալու ունենան, որ կարողանան նաև վարկային պարտավորություններ կատարել։